Գրեթե բոլոր նյութերում գրված է, որ այդ դեպքում ավելի շատ պետք է միջամտություն լինի պետության մեջ, պետությունը իր վրա վերցնում է այնպիսի պատասխանատվություններ, որոնք միշտ չէ, որ իրականացնում է իր սահմանների ներսում ապրող քաղաքացիների հանդեպ։ Եվ քանի որ դա տեղի չի ունեցել, ես կարծում եմ, ես համարում եմ, եւ ուրիշ դրամաբանական բան չկա, որ հենց դա է պատճառը, որ հստակեցնեին, որ քանի որ նրանք քաղաքացիներ չեն, որևէ պարտականություն Հայաստանի Հանրապետությունը չի կրում իր վրա։ Գրկնում եմ, այդ թեզը ես մի քանի անգամ տարբեր հարցազրույցերով ասել եմ, բայց դա պատշաճ ձևով չի մտել շրջանառության մեջ Հայաստանի քաղաքագիտական այդ բանավիճերի կամ քննարկումների դաշտը։ Այսպիսով, այս ամենը հստակ պլանավորված եւ պատահական չի, որ 2018 թվականից ես բազմաթիվ անգամ եմ նշել, որ այս թիմը եկել է լուծելու երկու գրեթե միասնական խնդիր, ուղղակի ժամանակի մեջ կարող է դա միասնություն չլինի։ Առաջինը Արցախը օր առաջ կամ ամբողջովին միանգամից կամ մաս-մաս բռնակցել Ադրբեջանի, եւ դա այսօր տեղի է ունեցել, եւ երկրորդ մասը դա Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը դարձնել Թուրքիայի գծորդ, Ադրբեջանի գծորդը։ Այդ բանաձևը ես կարծես թե կրկնում եմ անընդհատ, եւ չգիտեմ, արդյոք դա էլ գտել է տարածում։ Այսպիսով, այս անօրինական կառավարության կողմից ընդունած որոշումը 26 հոկտեմբերին, որով մի այդպես գրիչի հարվածով զրկվել են քաղաքացիությունից գրեթե 150 000 Արցախի բնակիչները, դա խոսում է նրա մասին, որ դա պլանավորված է եղել եւ շատ հեշտությամբ հիմա կարող են հիմնավորել, եւ ասում են, որ դա եղել է այսպես ճամփորդական փաստաթուղթ։ Եվ երկրորդ մասով ես կցանկանայի ասեի, որ ես մերժում եմ բոլորի մերժողական վերաբերմունքը միջազգային իրավունքին։ Ինչու՞, որովհետև այսօր էլ մենք լսում ենք, որ եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան միշտ որևէ մի հանցագործություն գործելու ժամանակ նրանք նախապես արդեն իսկ պատրաստել են միջազգային իրավունքից իրենց արդարացման համար տարբեր կոնվենցիաներ, նյութեր, պայմանագրեր։ Այսպես Ադրբեջանը չի թաքցրել եւ գրեթե տարիներ, այ 2020 թվականից առնվազն աշխատել է անընդ մեջ նրա վրա, որ այն ինչ որ տեղի ունեցել Արցախի Հանրապետության գայացման հետ կապված, դա ոչ թե ոչ ազգային ազատագրական պայքար է, ոչ էլ ինքնորոշման իրավունքի համար պայքար է, մանավանդ իրացված ինքնորոշման իրավունքի պաշտպանություն է։ Դա տերորիզմ է, սեպարատիզմ է, եւ դրա մեջ օգնել է այս սեպարատիստներին Հայաստանը։ Եվ եթե դուք նկատեք, փաստորեն պայմանավորվածությունը 19-ի սեպտեմբերի հանցագործ այդ ցեղասպան ագրեսիայի 1-2 օրվա ընթացքում դրա մասին պայմանավորվել են եւ նահանգների ներկայացուցիչը Ռուսաստանի եւ Եվրոպայի, որոնք որ հանդիպին են 2 օր առաջ Ստամբուլում։ Մենք հստակեցնենք, որ հենց այնպես այդպիսի կիսագախնի հետո է դա բացվում, որ տեղի ունեցել, տեղի չեն ունենում։ Այսինքն այս ամբողջի պատասխանատվությունը կրում են եւ նրանք, ովքեր պարտավոր էին Մինսկի խմբի շրջանակներում լուծել խաղաղ ճանապարհով, բայց կրկնում եմ, քողարկումը հստակ է։ Հակա ահաբեկչական մի գործողություն է, եւ այսօր Ադրբեջանը շարունակում է դա հիմնավորել։ Ես կասեմ, որ մենք պարտավոր ենք ուղղակի անդրադառնալ բոլոր այն միջազգային փաստաթղթերին, որոնք որ կեղծ ձևով կամ ուղղակի այլասերված ձևով օգտագործում է Ադրբեջանը Թուրքիան, ու ես կարծում եմ, մեր այդ պասիվ աշխատանքը միջազգային համայնության մարմինների հետ այդ ուղղությամբ պետք է տասնապատիկ ավելացնենք եւ ակտիվացնենք։ Այսքան։